Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն անսրվա ծրագիրն է։ Լրության արձագանքն է 1915 թվականի աններելի հիշողությունը Կատրին Բոսնոյան, հայերի ապագա Ջավախք Ամասիայի թանգարանումը 1700 տեռնվախ խճանկարը նշաստվալ վերհայ ժողովրդի մշակութային ժառանգությունն է։ Բաքուն է համաժողովը օգտագործումը հանցու համաշխարհային հանրությանը շղվցրած պահ է, շեղ է հանրային կարծիքը յուրան երկրի էությանը հետ շաղկաված ոճագործություններան։ Ճամփորդություն Վանքում Արեմության Հայաստան, լիդին հղեն հայ փախստականի պատմություն, Կատրին Քովելի, Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգի տակ է։ Դիարբեքիրա փողոցներում թափառող Անոթևան հայ որբեր 1915 թվականի ապրիլի ճակատագրական առավոտը ծանր մութ հածածկալ հայ ժողովրդին փորձելա ոչ միայն լրացնել իրենց սեսը, այլև վերացնել իրենց։ Մի վխտե կենթանի գյուղերը լցված ծիծաղ ավոկյանքի առօրյա շշուկները վերածվալ մոխրի ու ավերակների, իսկ պատմությունեն քամունը հետ անհետացան։ Իրանց իսկ հայրենիքում թշնամին է հայտարարված հայրին հետապնդալն, իրանց տները ոչնչացրալն, ոչնչացրան իրենց մշակույթը, պատմությունը, ժառանգությունը։ Մի վխտե ուրախությամբ լցված հայատնեն մհենգ ողովածն անմեղների արյունավ, իսկ մարը իրան խոխորց ողբավ, օդը լցված ավախավ, նախկինում հույսի ու երազների ծայց կութ հանդիցածող երկինքը մենք տարալա գերեզմանոց։ Հայրին կշելն անասունների պես, հայրը զրկված ընլել արժանապատվությունից ու հույսից, անապատի ավազնեն այրող մերկ ոտքերի տակին, արտացոլելիս ընլել են կրակնեն, վեր կլանելիս ընլել իրանց կյանքի ցավի ճիճերը, արձագանքելիս ընլել ամայի տարածքում հույսավ հասնելավ երկինք, արդարության աղերսավ։ Կատրին Բոսնոյանը Սիրիահայ ուսանողակահիրեի մետրոպոլիտեն շկոլան հու վար հետաքրքրություն ունեմ մարդու իրավունքների ու երիտասարդության պաշտպանության հանդեպ։ Կատրին Բոսնոյան հեղինակ։ Աշխարհատարբեր երկրների քաղաքական գործիչներ, միջազգային կազմակերպությունները ու երիտասարդական խմբեր հայտարարում են, որ Ջավախքը հայերի ապագան կարևոր է։ Նրանք նշում են, որ հայ համայնքը իրան առաջիկա սաղ դժվարությունը պիտի հաղթահարի միասնական ջանքերով։ Մեր հայրենակիցներն Ջավախքը երկան տարին է պահան իրանց մշակութային լեզուն, դա տեղի ունեցած իրանց անկոտրում բնավորության ազգային ինքնագիտակցության շնորհիվ։ Ջավախքը հայ համայնքի վերի հիմնականում կենտրոնացած է Վալեսի ու ախալ քաղաքաշրջաններում, ներկայումս կանգնած է միջակ մարտահրավերների ռչի, պատճառը հիմնականում արտագաղթ նակրթության բացակայությունը ու տնտեսական խնդիրն են։ Ջավաք հայրի ապագան ապահովելի հետի պետք է աջակցության ընդլայնում։ Կարևորը նաև վերտեղի իշխանությունն ավելի մոտ ուշադրություն դարձին հայ համայնքի խնդիրներին ստեղծեն ավելի լավ պայմանն է երիտասարդներին հետի, որպես իրանք կարի մնան ու զարգանան իրանց հայրենիքում։ Սրանա միջազգային հանրություն ու տեղական իշխանություններ պիտի համագործակցին Ջավաքա հայ համայնքի զարգացման ու պահպանման ուղղությամբ։ Իրանք պիտի պատրաստին առաջարկեի լուծումն է վերօգնելու ու բարելավել սոցիալ-տնտեսական իրավիճակը ու պաշտպանելու ազգային մշակութային արժեքներին։ Ամասին թանգարանումը նշաստված 1700 տեռնվախ խճանկարը միակ հայտնի հնագույն խճանկարն է, վերին իրան պատկերված է խնձորի ծառը։ Այս հայտնաբերված հուշարձանը փաստմավեր Ամասիայի խնձորը իրան համով հայտնի էր նաև հին ժամանակներում։ Պիտի նշենք, որ խճանկարը հայ ժողովրդի մշակութային ժառանգությունն է, հայերի դեմ իրականացված ցեղասպանությունից հետո թուրքերը օկուպացրան հայկական տարածքներին, յուրացնելով ամեն ինչ ու վերագրելով իրանց։ Խնձորը հայոց մեջ ամենասիրված ու տարածված միրգն է, համարվալա անմահական պտուղ, որին վերագրվալա պտղաբերության հզոր ուժը։ Միջազգային հանրությունը պիտի ուշադրություն դարձնե թուրքական կեղծիկներին ու իրենց բնավորությանը վերդրսևորումն ուրիշների հայրենիքի ավանդույթների մշակույթի լեզվի ու անգամ ուտելիքի յուրացմամբ։ Պիտի վերջ տանք Թուրքիայի կողմից տարվող այս թալանի քաղաքականությանը, պահանջելով արդարություն ու պատմական ճշմարտության պահպանում։ 2024 թվականի նոյեմբերի 11-ից 12-ը Բաքու նախատեսման ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովի COP29-ի վերին մասնակցելու հրավերոնին տարբեր երկրների ղեկավարները, պաշտոնական պատվիրակությունն է, միջազգային կազմակերպությունների պատասխանատուն է ու մխելա լրագրողն է։ Միանգամայն ակնհայտավեր Բաքուն այդ համաժողովը օգտագործման մոլորեցնելի համաշխարհային հանրության ու շեղելի հանրային կարծիքը յուրան երկրի էությանը հետ շաղկաված ոճագործություններան։ Կասկածից վերան նաև վերնշված համաժողովին հրավիրված պաշտոնյաների ու կառույցների անտարբեր մոտեցումը Բաքվի ոճագործությունների նկատմամբ այդ երկրի ղեկավարության կողմից դիտարկվելու է որպես քաջալերանք իրականացված ու շարունակվող հանցագործություններին վերի ցանկից կարելի է առանձնացնել Արցախ 2023 թվականի սեպտեմբերին Բաքվի կողմից ձեռնարկված էթնիկ զտումն են որպես ցեղասպանություն ու մարդկության դեմ իրականացված հանցագործություն։ Ներխուժումը Արևելյան Հայաստանի Հանրապետության տարածք ու ուժի կիրառման սպառնալիքով ճնշումն են Արևելյան Հայաստանի Հանրապետության երան։ Նախիջևան ու Արցախ հայկական աշխարհիկ ժառանգության ոչնչացում ու լիակատար ոչնչացում։
Վանք Հարամիցյան Հայաստանը պատմական տարածքում է, պատմական ու մշակութային կարևոր նշանակություն ունեցող վայրը, Վանքի կառուցման ամսաթիվը հայտնի չի, բայց 19-րդ դարում համարվելիս էլ է տարածաշրջանի ամենամեծ վանքը։ 50 տարի բաժանված լուսանկարներն համեմատել է պարզմաավեր վանական համալիրում տեղի ունեցած լուրջ անկումը, հենց այլևս կան վեճ էական շրջանաձև պատի որևէ նշույլ վերը գոյություններ 1975 թվականին։ Մհենգ մնացալը մենակ եկեղեցու երկու պատերի հատվածն է ու կուճիր քանակությամբ ավերակն է։ Շատ քեցողն է պնդում են վեր վանքը բացահայտում է հայ ժողովրդի դարավոր պատմությունը իրենց տոկունությունը։ Մհենգ վանքում գտնվում է նաև արվարձանային ավերակն է ու քանդված պատմական կառույցն է։ Պետ հիշեցնում են Արևմտյան Հայաստանը դարաշրջանների փիս ճակատագրերի մասին, վանքը հիշեցնում է մեզ հայ պատմության մասին վերը ոչ միայն այնցալից մեզահասալ, այլև ներկայ մեր կյանքում։ Ստեղ քինալը հնարավորություն է տամ սերտ կապ հաստատել մեր պատմության հետ ու կարևոր է մեր մշակութային արժեքներին։ Լիդիայ Հղեն հայ փախստականի պատմությունը գիրքը հրաշալի ստեղծագործություն ոգեշնչված հեղինակի կատրնքովելի մծ քույրիկին կողմից գիրված 800 բառանոց կենսագրությունը։ Փաստագրումա Քովելի մամուն Լիդիա Զաքարյանի պատմությունը վեր հայերի դեմ իրականացված ցեղասպանության վերապրածներից մինն այլելու մահացալա 1965 թվականին։ Քովելի գիրքը գիրալա այն նամակների հիման երան վեր պարունակելիս նելալ հետմահու հիշողությունն է հայերի դեմ իրականացված ցեղասպանության վխտեն տեղ ունեցած իրադարձությունների մասին։ Գիրքը ներառում փաստաթղթեր, ինչպիսիքն Զաքարյանի ավագ շկոլին ավարտական դիպլոմը։ Լիդիայ Հղեն խորապես ուսումնասիրում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության վախտը հայ կնանոցի նկատմամբ բռնության հետ կապված անսահման ամոթի ու մեղքի հոգեբանական ընդգյունը։ Լիդիայ Հղեն սրտահույզ կերպով գիրված ընդգծումը մխելա թեման է, ինչպիսիքն պաշտպանության կարիք ունեցողների օգնության ցանկությունը մի պեմ վերը հայ խոխերքը դիել ազգացալ չեն։ Գիրքը նաև ուսումնասիրում է ընտանեկան դինամիկան ու ենթահին չալալ համարվելից դյուզը ու սխալը են վխտեմ։ Լիդիայ Հղեն հասանելի է Ամազոն ու Բարնես են Նոբլում։ Համլետ Պետրոսյանը Մարինա Դեդեյանի համագործակցության ֆրանսիական հայտնի լո սպեկտակլ «Դյու մոնտ» ամսագրումը Լուիսա Տասալ Տիգրանակերտ հայկական հիշողությունը վտանգի տակ հոդվածը։ Տիգրան Մծ թագավորի անունով անտիկես քաղաքը հայկական ու եվրոպական մշակույթի գոհարավերը սոր օկուպացված է Ադրբեջանի կողմից ու կաղնած է անհետացման վտանգի ռչի։ Սիրելի հայրենակիցներ, սորվա տեսքանք նախատեսալ շնորհակալություն շադրության հետ ի պնդկացիք։